Հաջորդ ելույթի համար Վահագն Հովակիմյան, խնդրեմ։ Արգելի նախագահություն, արգելի գործընկերներ, 2018 թվականի ապրիլին երկար, կարելի ասել մի ավելի քան երկու տասնամյակ ընդմիջումից հետո քաղաքացին արձանագրեց իր հաղթանակը։ Եվ դա այդ հաղթանակի առանձնահատկությունը կանգնելանում, որ քաղաքացին ըստ էության հաղթեց ինքը իրեն։ Քաղաքացին հաղթեց մեր կյանքում տեղ գտած բարքերին, քաղաքացու կյանքում տեղ գտած վախերին եւ այն ամեն արատավորը, որը որ քաղաքացուն դարձրել էր իր երկրում ասենք տնվոր։ Քաղաքացին արձանագրեց իր հաղթանակը եւ քաղաքացին այլևս դարձավ իր երկրի լիարժեք տերը։ Քաղաքացին այլևս դադարեց երկրից հեռանալու մասին մտածել։ Եվ այս արդյոք քաղաքացուն պետք է հնարավորություն տրվի իր այս հաղթանակը նշելու, իհարկե։ Եվ այստեղ կապ պետք չի որևէ օրը առանձնացնել։ Այստեղ շատ էական է, որպեսզի այդ որևէ օրվա վրա չդրվի շեշտադրում, այլ դրվի քաղաքացու հաղթանակի վրա։ Եվ քաղաքացին նշելու է, այո, իր հաղթանակը նշելու է եւ ես հույսում եմ, որ պարոն Հովակիմյան, մի վարկյան ներողությունը խնդրում։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ խնդրում եմ, դուք չեք պատկերացնում ինչ աղմուկ կա դահլիճում։ Շարունակեք, պարոն Հովակիմյան։ Կարծում եմ իմ գործընկերների համար էլ շատ կարևոր է, որ քաղաքացին նշի։ Եվ այս տոնը սա միտված է ապագային։ Սա ապագային, որովհետև բոլոր այսուհետ, բոլոր քաղաքական ուժերը, ապագա պաշտոնյաները կամ պաշտոնի հավակնողները հիշելու են ապրիլյան օրերը, եւ քաղաքացին ինքն էլ է հիշելու ու գիտի, թե ոնց է լուծելու այդ խնդիր առաջանալ։